about to leave. Body morning, my friend. Այս որ Ալինայի հետ եկել ենք առևտրին։ Ճիշտ ասած, սկի հավես չունեմ իմ աստղենը, դրա համար էս Ալինայի ներվերը ուտելու են։ Հիմա կտեսնենք Ալինայի ռեֆլեքսային արագությունը։ Ուրախ ես, դե տանեմ հետ դնեմ դեռ։ Ես ու Ալինան հիմա խաղ ենք խաղալու, դա որ այսենց գցեց, հաղթում է։ Շատ հետաքրքիր բաներ կա այս Microsoft, ասենք հենց այս ծաղիկը։ Վերջապես։ Ալինան հենց նոր ասեց, որ ես անհամ մարդ եմ։ Դու կտեսնես, Ալինա աղջիկ։ Մենք հիմա շարժվում ենք դեպի Downtown Los Angeles, որտեղ կլինի իմ ֆիլմերից մեկի պրեմիերան, եւ սա կլինի Ալինայի առաջին անգամը, որ պետք է քայլի ռեդ կարպետով։ Ալեն, ուրախ ես, որ մարդը դերասան է։ Ալին, հարստավեցի։ Ուրախ ես, որ ես դերասան եմ։ Շատ։ 1000 անգամ ասել եմ, սարկազմով հումոր մի արա ինձ հետ։ Վերջապես հասանք Downtown Los Angeles։ Նայեք ինչ գեղեցկություն է մեր Downtown-ը։ Հենց նոր հասել ենք Red Carpet արդեն, բոլորը այստեղ են։ Explain what the hell you were doing with my girl, huh? Oh. Եկի աստղայինը իրան տարելա։ Այո։ Արդեն իրա այդ խոսալ չի լինի, դի խոսակ իմ հետ։ Emily! Ach, morgen! Emily! Ich hab' Spannung, Mann! Ach, morgen!